Այն ինչ այսօր Եվրոպարլամենտում եղավ, ես կարծում եմ, որ կարևոր հաղթանակ էր, դիվանագիտական հաղթանակ էր, և սա բոլորիս ջանքերի արդյունքն էր, տեղում դեսպանատան հսկայական աշխատանքի, Հայդատի Գրասենյակի, որը իսկապես տարիներ շարունակ մեծ աշխատանք է իրականացնում, և իհարկե խորհրդանական դիվանագիտության, որտեղ մենք ևս մեր խողովակները բավական ակտիվոր են, օրը գիշեր կարելի ասել, օգտագործել ենք և աշխատել ենք, և մեր դեպքում խորհրդանական դիվանագիտությունը շատ ավելի ազատ է, և վերջերս օրինակ գործընկերների հետ խոսելիս շատ ավելի ազատ, հա, խնդիրները բարձրացրեցինք և շատ ավելի ուղիղ ենք պահանջներ դնում, քան օրինակ գործադիր մարմնի դիվանագետները, ի պաշտոնե դեսպանները կարող են անել։ Այդ առումով խորհրդանական դիվանագիտությունը շատ կարևոր է, և այդ խողովակները ճիշտ և տեղին օգտագործելը չափազանց կարևոր է, հատկապես այսօր։ Բավարար լինել երբեք չի կարող, երբ մենք շարունակաբար դեռ մեր երեխաները, մեր զինվորները սահմանին կռիվ են տալիս հսկայական բանակի, հսկայածավալ բանակի, այնինչ այսօր տեղի ունենում սահմանին աննախադեպ է, և հայտարարությունները այս դեպքում չեն կարող զուտ հայտարարություններ մնալ, այսինքն այդ առումով բնական է բավարար չէ, այդ առումով բնական է մեզ երբեք չի կարող որևէ հայտարարություն բավարարել, բայց պետք է նաև հասկանանք ինչ ակնկալիքներ ունենք և ինչ ենք ստանում։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես միջազգային հանրությունից մեր ակնկալիքները շատ ավելի ուղիղ արձագանքելն էր, և այնինչ մենք այսօր նաև ստացանք։ Ամեն երկիր բնականաբար ունի իր շահը, և մեր խնդիրն է նաև այսօր ցույց տալ, որ այս տարածաշրջանում խաղաղությունը և Թուրքիայի ներգրավվածությունը բացառելը, և բացառելը ահաբեկիչների այս մուտքը տարածաշրջան ելնում է հենց այս երկրների շահերից, Ռուսաստան, Եվրոպա, Իրան, Ամերիկա և այլն։ Այսինքն ոչ թե մենք աջակցություն ենք խնդրում և խնդրում ենք, որ արձագանքեն և հավասարության նշան չդնեն, այլ բացատրում ենք, որ սա ձեր շահն է, որտեղ սա մենք այսօր, Հայաստան այսօր չի կարող մենակ պատերազմել ահաբեկիչների դեմ։ Երեկ իմ ելույթում ասացի, որ նաև պետք է դիտարկել, որ շատ ուղիղ, հա, արդեն շատ ուղիղ ենք, ես գոնե անձամբ ես նաև իմ գործընկերների հետ, միջազգային գործընկերների հետ շատ ուղիղ եմ խոսում, որտեղ այդ սահմանը արդեն հատել ենք, եթե դուք պաշտպանում եք և չեք դատապարտում Թուրքիային և Ադրբեջանին, դուք պաշտպանում եք անուղակիորեն, պաշտպանում եք ահաբեկիչներին։ Սա արդեն այն կարմիրքիցն է, որ այլևս կարծում եմ չեն կարող անցնել և չպետք է անցնեն։ Թերևս այս պահին այն ինչ ակնկալում էինք այսօր գոնե հստակ էր, որ տեղի ունեցավ, փոխվեց ընդհանրապես ակնկալումը տարածաշրջանի միջազգային հանրության այս տարածաշրջանում տեղի ունեցողի նկատմամբ, հա, եթե նախկինում մեզնից երկար ժամանակ էր և ջանքեր էր պահանջվում բացատրելու, որ սա մեզ համար տարածքային խնդիր չէ, սա մեզ համար էգզիստենցիալ գոյության, ապրելու իրավունքի հաստատման և ապրելու իրավունքի պաշտպանության խնդիր է, այսօր իրենք դա հստակ տեսնում են, այսօր անգամ մեզ համար ջանք չէ դա բացատրելը, սա չափազանց կարևոր էր, հետագա արդյունքները կարծում եմ չեն ուշանա։